Կիրակի, ժամը 22-ին։ Բացառիկ ռեպորտաժ Սյունիքի սահմանամերձ գյուղերից կամ սահման պահողը աչքաթող, ինչպես են Խոզնավարի ու Խնածախի բնակիչները զինվորների հետ պահում սահմանը և որն է ծանր կյանք ասվածի նրանց ընկալումը։ Խոզնավար գյուղին հարակից թշնամու նոր դիրքն է։ Սեպինաղ խրվածան է կոկորդի։ 700 մետր ստեղա, 200 մետր։ Ասա քրուգավոր ամբողջ գյուղը շրջափակման մեջ է։ Զենքը տիշնում է, ուսը գալիս է առաջ։ Մեր երեխեքից եք վախենում։ Թուրքը ամրանում է։ Ի տարբերություն մեզ։ Երբ վտանգվում է անվտանգությունը կամ լրտեսական ծրագրի հետքերով, ինչպես են Պեգասուսի միջոցով հետապնդում անցանկալիներին և ահաբեկչական գործողություններ սկսելու, ինչ կոչեր են հնչեցվում։ Հայաստանում 800,000 սարք վարակված են։ Կարող են խոցելի լինել հակառակորդ ուժերի կողմից։ Զանգվածային հարձակումներ ապի վրա է և բոլորը ուսումնասիրել են։ Ադրբեջանցիք ձեռնարկելով հարցնում են արմենի միջտոց լիցում։ Լուրջ ազգային անվտանգության խնդիր կար առաջացել։ Լրջագույն Աբսուրդի թատրոնի խաղացանկից կամ Միջևանի բժշկական կենտրոնի տնօրենի նկատմամբ հետապնդումը, արդյոք անվճար վիրահատել է անձագործությունը և ինչու է դատախազությունը փրփուրներից խախվում։ Մտածում եմ, որ իսկապես չհասնեմ վիրահատության։ Գումար չեմ վճարել։ Պապի չվիրահատել։ Պետության համար դա ընդհանրապես վնաս է չէ։ Իմ կյանքը փրկեց իհարկե։ Շարունակում եմ մնալ անբաստանյալի աթոռին։ Հսկայական բեռնատարի կործանումն ու մայրաքաղաքի կենտրոնում կասկածի օրական վթարը, հետիոտնի անզգուշության պատճառ ողբերգությունն ու ալարելու դառը հետևանքները։ Նայ կոշիկը հելած։ Դինը տեղից են հանել։ Փոքրիկ անկյունում ծվարածներն ու մոխրացած երազանքները, ինչպես են լոպեների ընթացքում զրկվել տարիների վաստակից և ինչու են հավատում միայն հրաշքին։ Պապան գոռում է, ասում է, տունը վառվում է։ Հրակած տեղից ավ եղել։ Ճաղ չունեի, տունը դեմը վառվում է։ Մեծ ավտոյումը չէ վառվել է։ Չէ տիրապետ։ Մեր տուն չունենք։ Սամութ հարցերի պատասխանները կգտնենք միասին։